Շատ շնորհակալ եմ պարոն Միրզոյան, շնորհակալություն պարոն Հարությունյան և Սաթենիկ Մկրտչյան, իմ քայլի խմբակցություն համեցեք Տիկին Մկրտչյան։ Երևի վերջի հարցերն են, չէ՞։ Բայց միջև հարցին անցնելը իմ երկու րոպեն ես հիմա սեղմում եմ, որ չանցնեմ։ Կուզեի նաև մի առաջարկ անել, պարոն Դանելյան, այդ ժամացույցը պահել, և երբ որ Թավշյա հեղափոխությունից հետո ինչ-որ մի պահի մենք կարող ենք ասել, որ կոռուպցիոներների դատավարություններն ավարտել են, ժամանակը կգա կոռուպցիայի հաղթահարման թանգարանի, և մենք այդ ժամացույցը իր ողջ պատմությունով կտեղադրենք այդ թանգարանում, նաև այն պատմությունը, թե ինչպես հնարավոր եղավ շատ տարբեր, այո, բազմաթիվ մարդկանց, պաշտոնյաների և ինչու չէ ավականու, անդամների, պատգամավորների իրենց աշխատանքին որպես ծառայություն վերաբերվելու արդյունքում ունենալ այդ հաջողելը, և հույս ունեմ, որ կկարողանան բոլորով հաջողել նաև այդ աշխատանքին որպես ծառայություն նայելու միջոցով, որտեղ այս պահին դա կարծես թե գործոններից ամենակարևորն է։